estoy aquí entre las cuatro paredes de mi habitación. Y es importante al menos decirte que esto de tu ausencia duele y no sabes cuándo. Milena, sen de o ne zaman gel? Uzun merkeze kalsın, yetin asetin burga. Milena, kese de kalsın. Ha ha, skatsamam. Şad lava, galisa tohga. İst du çes uzun ko, dasın gerneri hiraj Չեմ, ես ոչ ոքի չեմ ուզում հրաժեշտան։ Ու հերիքա գնաս գաս մեր գնալու մասին խոսաս, քեզ հաճույքա պատճառում ինձ ցավացնելը։ Միրեն, այդ ոչ ես խոսում հետս։ Գնանաս։ Ուղղակի անդադ որ հիշում եմ մեկնելը, հունից դուրս եմ գալի։ Չէ, ես քեզ հոգեբանի մոտ եմ տանելու։ Ի՞նչ։ Մամ, ինձ հոգեբան պետք չի։ Ճիշտ է։ Քեզ մենակ Լևոնն ա պետք։ Հա, ինձ Լևոնն ա պետք, բայց ես Լևոնն պետք չէ։ Ինչ։ Ինչի զարմացար, Լևոնը մի անգամից փոխվեց, հանկարծ հասկացա, որ ինձ առաջարկելու ոչինչ չունի, ու հիմա չի զանգում, շատ լավ իմանալով, որ ինձ քիչ ամնացա այստեղ մնալու։ Էդո էլ նույն կերպ վարվի, հանի նրան մտքիցդ։ Մամ, Լևոնը իմ մտքում չի, Լևոնը իմ սրտում է, ու ես չեմ կարող իրան սրտիցս հանել, դա այլևս անհնարին է։ Քո Լևոնը ինձ համար իսկական գլխացավանք է դարձել, բայց դու ես քեզ այդպես տրամադրում։ Նա շատ ավելի խելացի գտնվեց, ինձ կես խոսքից հասկացավ։ Ինչ։ Մամ, ինչ ես ասել Լևոնին։ Արիոր, ոնց ես։ Նորմալ, դու ասա, կոմոտ ինչ կա։ Ոչ մի բան։ Բանտում հորերն էի աշվում, երբ եմ դուրս գալու։ Իսկ հիմա մտացում եմ, որ այնտեղ գոնես մարդկանց սառն ու անտարբեր հայացքները չէր երևում։ Քեզ չեմ հասկանում, Արծում, ես ինչ ես այսպեսի հիասթափված։ Իմ հիասթափության ու ուրախության անունը մեկն է, Սեդա։ Այդ հարցում քեզ օգնել ընդհանրապես չեմ կարող։ Չեմ եկել, որ ինձ օգնես։ Ուղղակի մտածեցի տոներն ացավ, գնանք միտեղ նստենք, ես էլ շնորհակալություն ես քեզ հայտնեմ։ Արծում, ինձ շնորհակալություն հայտնելու կարիք չկա։ Կա, արի միտեղ գնանք։ Գնանք, որ ուզես։ Լորենց, դիմացի բառն էլ գնանք։ Արի։ Լավ, հիմա դու ամեն ինչ գիտես, կարծում եմ հիմա ես իրավունք ունեմ իմանալու ամեն ինչ, իմանալու ով ես դու, ով այն երեխայի հայրը, ովքեր են քո ծնողները։ Նենե, դու ամեն ինչ գիտես, ես Արմանն եմ, որը քեզ շատ է սիրում, ուրին փոքրիկ ես նվիրելու։ Արման, ինչից ես վախենում, ինչ ես թաքցնում, կասես։ Թաքցնում։ Հա, թաքցնում ես, դու հրաժարվում ես պատասխանել ամենաէլեմենտար հարցերին։ Նելի, ես դու չես մտածել, միգուցե այդ հարցերը ինձ տհաճ են, միգուցե ցավ եմ պատճառում այդ հարցերը։ Հերիք, Արման, հերիք, այլ մի սկսի, գոնե կասես ուր ես անհետանում։ Ես քեզ ասել եմ, գործով մեկնում եմ։ Հա, ու քո մեկնումները միշտ հանկարծակի են լինում, չէ՞։ Ես նախորոք երբեք չեմ կարող իմանալ դրանց մասին։ Նենե, դու ոնց ես պատկերացնում, ես քեզ պիտի ասեմ, թե ուր եմ գնում, ում հետ եմ հանդիպում, ինչի մասին եմ խոսում, ինչ եմ պայմանավորվում, հա։ Դու ինձ հիմա արի տեղ ես դնում։ Ես գործի մասին չեմ խոսում, ես երևույթի մասին եմ խոսում։ Նել,
հանգստացի։ Այսօր շատ լավ, շատ ուրախ օր է։ Որի չփչացնենք, հա՞։ Արի հիշարժան սարքենք այս օրը։ Սա իմ համար իսկապես շատ մեծ ուրախություն է։ Իսկ գուցե քո կյանքում էլի կա սենց մեծ ուրախություն։ Հալո, հաբարև, ինչ բոյ, լավ, իմացի բայացնովով ինձ զանգի։ Քերի մեջ ես։ Դիկ մեզ գործ եմ բռնա։ Վախվում մնամ տակը։ Ինչ մաման թողես ասում։ Դե ընդհանրը գործի համար մեզ փողերա պետք։ Իսկ ին փողերը գործի մեջ չէ։ Չեմ ուզում ձերտան։ Բայց ոնց հասկացա փողա պետք, հա։ Դիկ փողը միշտ պետք է։ Բայց ինձ վաղը 200 000 դոլար է պետք։ Կարանք Ռուլետկա խաղացնենք։ Քեյթի ռուսական кайֆեր ասել չի ասնի։ Դե ցանցը որ բույի փողերը սեյֆում է, կարաս էտի վերցնես։ Դիկ նա ինչ են կանում։ Շապատը ոչ թե մի բույ են կանում, այլ երեք բույ։ Բայց դες ֆոնս կլինի ախպել, բայց նոր լուրջ վնասված կստանան։ Դիկ էդ ինձ քիչ է ուզում։ Ինձ պետք է որ սանսավոր բոյը շուտ բրսնի։ Երկու հատ մեծ բոյ պիտի դնեմ։ Ամեն բոյից 300 000 դոլար դախո դնեմ։ Ինչքան է հոգի հակապնելու որ տես։ Մի հոգի։ Ուղղակի մեկը ավելի լուրջ։ Մի հոգի նախպեր։ Ես ի՞նչ գախնի բաներ ես ասում։ Միան մի հոգին կարա 300 000։ Դիկ դե պատկերացու ինչ մեծ լուրջ բոյ առնելու։ Ընդի արնվազն արենայի մարդ է մեռնելու։ Թենտի արդեն բայացի ճաշակն է։ Լավ, մենք էլ մարդ է գալու, կդիմավոր ես իրան։ Բայց է։ Չէ, մեզ ուրիշ գործերի համար է պետք։ Ո՞վ ավոր։ Մութ հանցյալից, բայց հանցագործ կյանքում իրադիրքը ունի։ Մեր կալիբրի մարդ է։ Դե ինքն էլ բայացներ կբերի, ու էլի գործեր կկանի։ Իսկ կապեր ունի։ Դե գիտեսնենք էլի։ Դասան նաձյուժնի մարդ է, բազմերան չեն լինի ախպեր։ Դիկ դու ինձ լավ գիտես։ Գործից առաջ մերկուտը կստուգենք իրան։ Այն կամիսիա կանենք, մի հատ տեղը տերեն տղուն տղավարի կստուգենք։ Այ ապրես այտենց։ Կառնավալի օրը համարյա չշփվեցինք։ Դե այդ օրը բոլորս էլ ուրախանում էինք էլի, երբ շփվեինք։ Չէ։ Ես երջանիկի։ Չես պատկերացնում, թե դիմ համար ինչ մեծ նվեր էր։ Պատկերացնում եմ, արդյոք։ Ես եվայն պարտական եմ։ Եթե եվան չլիներ, ես երկար կնստեի։ Անտերի տեր նովա։ Ոչ հետևից ես նայող ունեմ, ոչ էլ եկող։ Արդյոք դու մենակ ես ապրում։ Կարելի է տենց ասել։ Չնայած մի հատ մորքուր ունեմ, որը որ ինձ հիշում մենակ այն ժամանակ, երբ օրեն փողա պետք լինում։ Թե չէ առասարակ ես եմ գողի տերը։ Իսկ ծնողներդ մահացել են։ Կներես։